Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Այս շաբաթ կառավարության որոշմամբ սահմանվեց զինծառայողների ատեստավորման կարգը և մարտական խնդիրների ու դրանց իրականացման պլանավորման կամ վերահսկման գործառույթների շրջանակը։ Մարտական խնդիրների իրականացման, պլանավորման կամ վերահսկման գործառույթներ ունեցող պաշտոններ զբաղեցնող պայմանագրային զինվորական ծառայության սպայական, ենթասպայական և շարքային կազմերի զինծառայողներին հավելավճար հաշվարկելու նպատակով կանցկացվի կամավոր հիմունքներով և պարտադիր կարգով ատեստավորում։ Մարտական խնդիրների և դրանց իրականացման պլանավորման կամ վերահսկման գործառույթների շրջանակը ներառում է համազորային, հատուկ նշանակության, հետախուզական, հրթիռային, հրետանային, ակաոթային պաշտպանության, ռադիացիոն-քիմիական պաշտպանության, ռադիոէլեկտրոնային պայքարի, ավիացիոն, անօդաչու թռչող սարքերի, կապի, ինժեներական կամ ռազմատեղեկագրական մասնագիտական գործունեությունը և այդ գործունեության օպերատիվ, տեխնիկական, թիկունքային կամ բժշկական ապահովմանը, մարտական կամ զորահավաքային կամ բարոյահոգեբանական պատրաստության և զինվորական ծառայության կազմակերպման ուղղված գործունեությունը։ Կառավարության նիստում պաշտպանության նախարարը ներկայացրեց ատեստավորման կարգի ծրագրի մեկնարկի մանրամասները, հավելավճարների չափերը, ընդգծելով, որ պայմանագրային զինծառայողի աշխատավարձն այս բարեփոխումների շնորհիվ էականորեն կբարձրանա։ Մարտական հերթապահությունը ներառյալ 211,000 դրամ աշխատավարձը կրկնապատկվելով այն սահմանել ենք 422,000 մարտական հերթապահություն իրականացնելու պարագայում։ Սուրեն Պապիկյանն ընդգծեց, որ զինծառայողներին կտրամադրվեն քննական մասնագիտական նյութերը, կտրվի որոշակի ժամանակ պատրաստվելու համար և հետո արդեն ատեստավորմանը մասնակցող խմբերը կներկայանան հանձնաժողովներին։ Ատեստավորումն իրականացվում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հրամանով ստեղծված ատեստավորման 5 կենտրոններում և 10 հանձնաժողովների միջոցով։ Ատեստավորումը ներառում է զինծառայողների մասնագիտական գիտելիքների և ծառայողական պարտականությունների իմացության թեստային գնահատումը, ֆիզիկական, կրակային և շարային պատրաստության աստիճանի գործնական գնահատումը։ Թեստային առաջադրանքը բաղկացած է լինելու 50 հարցից, ատեստավորված են համարվելու առնվազն 35 հարցին ճիշտ պատասխանած և ֆիզիկական, կրակային ու շարային պատրաստությունից յուրաքանչյուրից առնվազն լավ գնահատական ստացած զինծառայողները։ Ատեստավորումը զինված ուժերի բարեփոխումների բաղադրիչներից մեկն է, որի նպատակն է ձևավորել պրոֆեսիոնալ բանակ՝ մարտունակ ստորաբաժանումներով և սոցիալական երաշխիքներով ապահովված զինծառայողներով։ Ատեստավորման արդեն իսկ պատրաստվում են պաշտպան հայրենիաց ծրագրին միանալու ցանկություն հայտնած ժամկետային զինծառայողները, ովքեր այժմ ինտենսիվ մարզումներ են իրականացնում։ Դավիթ Դավթյան, Զինուշ,